Ինչ վերաբերում է հեղեղումներին, եկեք նաև, տիկին Կյուրեղյան, անկեղծ լինենք եւ ֆիքսենք, որ հիմա Երևան քաղաքում օրինակ 20 րոպեում կարող է գալ տենց 2 ամսվա անձրևը, եւ այս անոմալ վիճակ է, այսինքն կլիմայական փոփոխություններով է պայմանավորված։ Շատ քաղաքներ կան, որ այսինքն իմաստ չունի այդ ծավալի անձրևատար եւ հեղեղատար համակարգեր ստեղծել, որովհետեւ այդ մի անգամ այդ անոմալը որ եկավ, եկավ, այսինքն պետք է համակերպվես դրա հետ եւ ինչ որ այլ լուծումներ փնտրես, որովհետեւ այդ ենթակառուցվածքի վրա այդ աստիճան գումար ծախսելը արդեն շատ մեծ գումարների մասին խոսքը գնա։ Բայց այն ինչ վերաբերում է, որ այդ համակարգերը ունեն արդիականացման, հիմնանորոգման, նորերի ստեղծման խնդիր, ես ձեզ հետ միանշանակ համաձայն եմ եւ ես հուսով եմ, կրկին իմ գործընկերները ինձ լսում են, ես ոնց որ թե ամեն տարի խոսում եմ դրա մասին, բայց հարգելի գործընկերներ, եկեք հասկանանք ինչ ենք անում։